Պարոն Ռուբինյան, դուք չեք կարծում, որ իշխանությունը արտահերտ ընտրությունների հստակ, արտահերտ ընտրությունների չնշանակելով իշխանությունը սրեց իրավիճակը։ Եթե դուք օրինակ նոյեմբերյան արդեն այդ լարվածությունից պայմանագրից հետո արտահերտ ընտրությունները նշանակեիք որպես իրավիճակի հանգուցալուծում, չեք կարծում, որ բանը չէր հաստի սրան, բանակը չէ, որ ի վերջո բանակը նման հայտարարություն չէր անում, պատերազմից 4-5 ամիս անց է այսպիսի հայտարարություն անում, արդյոք դուք չեք ընդունում, որ ձեր չասեմ մեղքով է, գնահատական չտամ, ձեր պատճառով է այսպիսի իրավիճակ ստեղծվել։ Ի վերջո արտահերտ ընտրությունների մասին կարելի էր 2 ամիս առաջ հայտարարել և պատրաստվել դրան, պարոն Ռուբինյան։ Չէ, ես ձեզ հարցնում եմ։ Չէ, չեմ կարծում ու բացատրեմ ինչու։ Որովհետև, եթե կհիշեք, մեր քաղաքական ուժը անցյալ տարվա վերջին օրերին հայտարարեց հետևյալը, որ մենք պատրաստվում ենք քաղաքական կոնսուլտացիաներ սկսել խորհրդարանական ընդդիմության հետ եւ ոչ միայն խորհրդարանական ընդդիմության հետ արտահերտ ընտրությունների գնալու վերաբերյալ։ Եվ նախ տրամաբանությունը ինչու պետք է քննարկել դա ընդդիմության հետ, որովհետեւ կրկնում եմ, արտահերտ ընտրությունները կարող են իմաստ ունենալ, եթե դրանք բերում են, եթե դրանք նախ կոնսենսուսային են եւ երկրորդը դրանք բերում են որևէ հանգուցալուծման։ Եթե իշխող ուժը միայն իշխող ուժն է ուզում ընտրություններ եւ ընդդիմությունը դեմ է ընտրություններին արտահայտ այս կամ այն պատճառով կամ այս կամ այն պայմաններում, դա չի բերում քաղաքական հանգուցալուծման։ Եվ չէր սրի իրավիճակը, պարոն Ռուբինյան, հարցը սա է, ընտրությունները իրավիճակը չէր սրի, ընտրությունները հանգուցալուծում են, պետք էր այդ հանգուցալուծումը, թե պետք չէր իշխանությանը։ Շարունակում եմ պատասխանս, այն պայմաններում, երբ որ առաջին հերթին խորհրդարանական ընդդիմությունը եւս կողմ է արտահերտ ընտրություններին, բնականաբար արտահերտ ընտրությունները դառնում են հանգուցալուծում։ Այն պայմաններում, երբ որ խորհրդարանական ընդդիմությունը եւ ոչ միայն խորհրդարանական, նաեւ արտախորհրդարանական, այս կամ այն պայմաններում կամ այս կամ այն պատճառով կամ այս կամ այն պատրվակով համաձայն չեն արտահերտ ընտրություններին, արտահերտ ընտրությունների գաղափարը դառնում է անիմաստ։ Հասկանում եք, սա է տրամաբանությունը։ Եվ եթե վերադառնամ ձեր հարցի սկզբին, արդյոք չեմ կարծում, որ մենք ենք սրել իրավիճակը, ոչ, հակառակ, ես կարծում եմ, մենք մեր կողմից արել ենք քայլը, մենք ընդդիմությանը առաջարկենք հետևյալը, ուզում եք, այսինքն պնդում եք, որ պիտի այս իշխանությունները հեռանան, դրա համար կա մեկ լեգիտիմ համանդրական ճանապարհ, եկեք հենց հիմա ստորագրում ենք հուշադիր, որ գնում ենք ընտրությունների, գնում ենք ընտրությունների առանց նախապայմանների, ուղղակի գրում ենք, մենք այս խորհրդարանական ուժերս որոշում ենք, որ գնում ենք ընտրությունների եւ գնում ենք ընտրությունների։ Երկու խորհրդարանական խմբակցությունները այս կամ այն պատրվակով մերժել են այդ առաջարկը, արտախորհրդարանական ուժերի մեծ մասը մերժել են այս առաջարկը։